Վարդը զարգել է տեղորդեր, մենք շահունակում ենք կարվորագույն թեմաների կննարկումները, այսպայն ես զրուցում կարեն Վրթանեսյանի հետ, ազգային համակարգող մարմնի կաղափարի համայղինակներից, շնորհակալ եմ բարոն Վրթանեսյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Ուզում էի, որ առաջին հերթին մենք փորձենք ներկայացնել, ինչ է իրենից այդ գաղափարը, իր տակ ինչ է ներկայացնում, ինչ է ասել ազգային համակարգող մարմին։ Մենք ունենք խնդիր, կամ գոնե հասարակության մի ստվար զանգված զգում է, որ կա խնդիր, կա լուրջ վտանգ ոչ միայն Արցախի հայաթափման, Արցախի կորուստի, այլ ընդհանրապես Հայաստանի հայկական պետականության ու ընդհանրապես այս տարածաշրջանում մեր գոյության, հա, ընդ որում խոսքս ընդհանրապես Հայաստանի քաղաքացիների մասին է, այսինքն ոչ միայն հայերի, հա, խնդիրն է։ Հիմա արդյոք մենք տեսնում ենք այս պահին ինչ-որ քայլեր դա կասեցնելու։ Չէ, մենք չենք տեսնում այդ բացասական պրոցեսները կանգնացնելու քայլեր։ Հիմա ես շատ չեմ ուզում շեղվել, խորանալ եւ այլն, բայց խնդիրը հետեւյալն է։ Մենք ունենք այսօր ազգային իշխանության վակուում եւ եթե մենք չենք ուզում իսկապես հանձնվել ու գնալ, ապա միակ տարբերակը դա, որ հանրությունը սկսի ինքնուրույն համախմբվել։ Սա շատ ռոմանտիկ է գուցե հնչում, բայց այնքան էլ անհավանական չէ։ Ազգային այդ համակարգող մարմինը դա պայմանական անուն է, դա ինչ-որ հստակ որևէ բան չի, հա, դա մի քանի անհատ քաղաքացիների, այսպես ասած, ձևակերպած միտք է։ Դատելով արձագանքից, շատ բուրըն արձագանքից, որը նույնիսկ մենք չենք սպասում, շատ մարդիկ են այդ մասին մտածում, կամ ով չէր մտածել, արդեն հասունացել էր, հենց կարդաց այդ գաղափարը, հասկացավ, որ այո, դա հետաքրքիր է։ Ինչ խնդիր է լուծելու։ Առաջին հերթին ամենակարևորը լուծելու է հանրության համախմբման մոբիլիզացիայի խնդիր։ Մենք հիմա ահավոր վտանգների տակ ենք, դա ռեալ իրական սպառնալիքներ են ու մոտալուտ սպառնալիքներ են։ Չգիտեմ, կարող է մենք այս զրույցը ավարտենք, ես այստեղից դուրս գամ ու պարզվի արդեն ինչ-որ բան կտրուկ փոխվել, այո, ցավոք այդ իրավիճակում ենք։ Եվ այս պայմաններում առանց հանրային համերաշխության, առանց հանրային համախմբման ուղղակի անհնարին է ինչ-որ կերպ դրան դիմադրել։ Ու ես ասեմ, որ ներկայիս իշխանությունները ամեն ինչ արել են, որպեսզի այդպիսի համախմբում չլինի։ Հանրության տարբեր խմբեր երկար ժամանակ պառակտվել են, ատելություն է սկսվել, հիմա էլ է շարունակվում, ու այդ մասին երևի արժի հատուկ շեշտել, այդ առաջին հանդիպումները, որ մենք այս 2-3 օրվա ընթացքում արեցինք, նույնիսկ համահեղինակների միջև, մենք խոսում ենք համախմբման մասին, բայց ինչ-որ մեկ ասում է, այ ես այս մարդու հետ չեմ կարող նստել մի սեղանի շուրջ, կամ ուժերը, հա, երբ որ խոսում ես քաղաքացիների հետ, ասում են, մենք զզվում ենք կուսակցություններից, բառացի։ Երբ խոսում ես կուսակցությունների հետ, զգացվում է, որ շատ խորը անվստահություն կա ու մի տեսակ նույնիսկ ցենց նեղացվածություն, հա, հանրությունից։ Ու առաջին ռեակցիան, եթե ես ասենք զուտ որպես անհատ, հա, ինչ-որ էմոցիաների ստրվի, առաջին ռեակցիան կլներ, դե անհնարին բան է, եկեք պես ամեն ինչը թողենք, գնանք, չգիտեմ, ամեն մեկս մի անկյունում լացենք։ Այդպես չի, որովհետև փորձը ցույց է տալի 2-3-4 ժամ հետո մարդիկ գալիս են գիտակցության, որ այնուամենայնիվ կա իրական սպառնալիք, մահացու վտանգ չեմ չափազանցնում, եւ կարելի է այդ վտանգի ֆոնին այնուամենայնիվ անձնական թեկուս խորը, թեկուս հիմնավոր վիրավորանքները դնել մի կողմ։ Մի շատ հետաքրքիր արձագանք եղավ, այսպես ասած, անուղակի հակին մերց լրատվամիջոցներից։ Լրատվամիջոց, որտեղ ես շատ լավ գիտեմ, որ ինչ չեն սիրում հենց անձամբ ինձ, հա, շատ չեզոք ներկայացրեցին կոչը, տենց շեշտելով փոքր, հա, այսպիսի մի բան կար,
թե դե մենք չգիտենք ինչքանով են անկեղծ կոչի հեղինակները, սենց մի թեթև կծոց կար, բայց հիմնական իրանց գաղափարն էր, որ այո ճիշտ գաղափար է, այո Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկեց այսպիսի բան օրինակ ընտրություններից առաջ, բայց Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը չհամաձայնվեցին. Հիմա ես ինքս ինչպես կգրեի, հա, այդ նույնը ես կասեի, այո, մենք բազմիցս առաջարկել ենք, բազմիցս մերժվել է ինչ-ինչ պատճառներով, բայց նույնիսկ այդ ամեն ինչը մի կողմ դնելով, մենք առ այսօր հասկանալով այս բոլոր վտանգները պատրաստ ենք նորից այս թեման քննարկել։ Ու այս ֆոնին օրինակ ասենք ստիպված ենք, ինչքան մարդու հետ որ հանդիպում ենք, ստիպված ենք կարծես և այս կողմին, և այս կողմին բացատրել, որ առանց իրար անհնարին է, որ քաղաքացիներ, եթե դուք չեք վստահում քաղաքական ուժերին, և այդ վստահությունը ունի լուրջ հիմքեր, դա անհիմն չի այդ անվստահությունը, եթե չեք վստահում այս ուժերին, այդ դեպքում կամ պետք է դուք ինքներդ կուսակցություններ ստեղծեք, նոր կուսակցություններ ձեզ պատկերացրած, ու դա տևելու է 2-3-4 տարի, կամ փորձեք այս հուսակցություններին համոզելով, ճնշելով նաև, ստիպելով բերել այն պահանջները, այսինքն կա պահանջարկ ձևավորելու հարց, ի վերջո այդ հուսակցությունները վակուումի մեջ չեն, չնայած երբեմն գուցե իրենք իրենց ստեղծած այդ փուչիկների մեջ են ապրում ինֆորմացիան, որ իրենք իրար մեջ, իրենց հավատարիմ հավանկիրների հետ շփվելով, իրենք մի աշխարհի մեջ են ապրում, այս մարդիկ այլ աշխարհի մեջ են ապրում, և այդ աշխարհները երբեք իրար հետ չեն հատվում։ Սա էլ նաև հատուկ ստեղծված է, այդ միֆերը, որ գծված են դաշտա ու ասենք մեխված են նույնիսկ այն մարդկանց գլխում, որոնք կարծես թե հասկանում են կոմունիկացիան ինչը։ Ոնց որ իմ հաջորդ հարցը, այսպես առիթ տվեցիք, որ այդ հարցը ես հնչեցնեմ, ուրեմն 2018-ից հետևում ենք այս պրոցեսներին, հա, Փաշինյան դեմ ակտիվ պայքար է գրում, կան ակտիվիստների խմբեր, ակտիվ դիրքորոշում ունեցող քաղաքացիների խմբեր, և ես այս 4 տարիների ընթացքում նկատել եմ, որ այդ քաղաքացիների խմբերը ունենում են տարբեր շարժման անուններ, հետո ասենք պատերազմից հետո դարձավ օրինակ ավելի մեծ միավոր, 17-ի հայրենիքի փրկության շարժում, հետո Հայաստան ու պատիվ ունեմ խմբակցություն, բայց դեմքերը նույնն են այդ մարդկանց, ու հենց այդ ձեր ասած հետաքրքիր միտքը, որ այդ աշխարհները հաճախ չեն հատվում այդ քաղաքական ակտիվ դիրքորոշում ունեցող անհատների և հանրության իրականությունը հաճախ չի խաչվում, իրար հետ ընդհանրապես կապ չունեն։ Արդյոք այդ վտանգը չունեք դուք, որ նորից էլի համախմբեք մարդկանց, բայց որոնք ուրիշ օրինակ նախագծերով արդեն իսկ համախմբված են, էլի հանրությունը, մարդիկ, որոնք ապրում են իրենց առօրյա հոգսերով և հենց իրենց դիրքորոշումն այս դեպքում ավելի կարևոր, որովհետև իրենց անտարբերությունն է հնարավորություն տալիս Փաշինյանին, ահա այսպես վարվելու։ Այդ վտանգը տեսնում եք թե ոչ, և ինչ եք անում, որպես հենց իրենք նոր մարդիկ կան ու մասնակցեն, տեսնեմ, որ ահա իրենց դերը կարևոր է ստեղ։ Ես բազմաթիվ վտանգներ եմ տեսնում, շատ իրական, ու մի բան մենք համահեղինակներով մի բան որոշել ենք, որ մենք չենք հուսահատվում, այսինքն մենք հասկանում ենք, որ սա կարող է լինել հերթական փորձերից մեկը, մենք դա շատ լավ գիտակցում ենք, ու շատ լավ հասկանում ենք, որ այն ինչ մենք պլանավորել ենք, պարտադիր չի, որ հենց այդպես ընթանա։ Սա ահավոր բարդ գործընթացներ են, և բարդ գործընթացներում ակնկալել, որ այսինքն մի ուղիղ գիծ կգծես և այդ գծով մինչև վերջ կգնաս, իսկ եթե չգնաս, դա պարտություն է, դա սխալ է։ Երկրորդը, մենք փորձում ենք, նամանանտ էս մանիպուլյացիոն դաշտում, հա մանիպուլյացիաներով, կեղծիքներով լցված էս մթնոլորտում, մենք փորձում ենք մաքսիմում անկեղծ լինել, որովհետև միակ հնարավոր ձևը հաղթահարելու էս մթնոլորտը դա է։ Երբ մարդը գալիս ասում է, ասենք հանդիպում ենք, այն ինչ որ մեկի հետ, ասում է, ես սրան ատում եմ, ասում եմ, գիտես, ես էլ մեր մեջ ասած քեզնից շատ ոգևորված չեմ, վստահ եմ դու էլ ինձնից ոգևորված չես, արի հասկանանք, որն այն սկզբունքը, որի շուրջ մենք միավորվում ենք, չկա մեր մոտ որևէ հավակնություն, սենց
սկզբից մինչև վերջ լինել այս պրոցեսի մաս, հա, մաս դառնալ այդ անընդհատ երևացող դեմքերից մեկը, հա, այսպես ասած, մասնագիտությամբ ակտիվիստ, շատ վաղուց կար պրոֆեսիոնալ հեղափոխական այդ ձևի բանը, հա, մենք պրոֆեսիոնալ ակտիվիստ չենք, մենք կգերադասենք, որ քաղաքական ուժերը անեն այն, ինչը պարտավոր են անել, մենք էլ ամեն մեկը զբաղվենք մեր գործերով։ Եվ շատ մարդիկ, այդ մարդիկ, որոնք անվստահ են կամ իրենց ուժերին չեն հավատում, հա, որ իրենք կարող են ինչ-որ բան փոխել, խոսք 20 հատների մասին է, այ հենց այդ մարդիկ պարզվում է, որ սկսում ենք հանդիպել, պարզվում է, որ ինչ-որ փոքր խմբեր են ձևավորվել, ինչ-որ քննարկումներ են ընթանում նամանավանդ պարտությունից հետո, ու բոլորին թվում է, որ իրանք միայն իրանք են հետաքրքրված, միայն իրանք է, իրանց է այդ հարցը լուծում, իսկ մնացած բոլորը անտարբեր են, ու ի վերջո ստացվում է, որ ահռելի մի զանգված կա, այսպես ասած, չերևացող, որոնցից ամեն մեկը համոզված է, որ միայն իրանք են այս հարցերով մտահոգ, իսկ մնացածը մտածում են միայն ուտել, խմելու, քեֆանելու մասին, ուտքած ունեն կորուստների պարտության եւ այլն վրա։ Պարզում է, շատ ահագին մարդիկ կան ու գալիս են, ասում ենք, բա գիտեք, այս միտքը, որ գրել եք, բառացիորեն այս բանը մենք տղեկով խոսում էինք ու եկանք սրան, կամ մենք ինչ-որ այս հարցը շատ ենք քնարկել, ու հասկանում ես, որ այո, անձերի շուրջ կան հակասություններ, չգիտեմ, քաղաքական ինչ-որ բաների շուրջ կան հակասություններ, բայց կան մի քանի սկզբունք, որոնք շուրջ բոլորը համաձայն են, գոնե այն մարդիկ, ովքեր այս կոչին արձագանքել են, այսօր օրինակ ձևակերպեցինք, հենց խոսում ենք, հա, մեկնաբանություն եմ այսօր առավոտյան Facebook-ում, հստակ ձևակերպեցինք այս միտքը, որ հայ ազգի հարավտևության միակ երաշխիքը հայկական պետականությունն է, ազգային պետականությունն է, ու մի կարևոր բան էլ, շատերին վախացրել են, սա քարոշչություն է, շատերին վախացրել են քաղաքականությամբ, թե քաղաքականությունը դա մի ահավոր վատ բան, հա, ու մարդիկ չեն հասկանում, որ իրականում քաղաքականությունը դա իրենց կյանքի ամեն քայլն է, քաղաքականությունը դա բենզինի գինն է, քաղաքականությունը դա պարենի գինն է, հա, որ գնում են խանութ առևտուրեն անում, իրենց աշխատավարձն է, իրենց աշխատավարձն է, իրենց հնարավորությունն է Հայաստանից դուրս թռնել Եվրոպա եւ վերադառնալ, հա, եթե քաղաքականությունը ճիշտ աշխատեր, օրինակ հայկական ինքնաթիռների ինչ էին արգելի ԵՄ-ը եւ Միացյալ Նահանգներ թռնել, եւ այլն, քաղաքականությունը ամեն քայլն է, դա փողոցի ասֆալտապատած ու ասֆալտապատած չլինելու տարբերությունը էլի քաղաքականության մեջ է, երբ որ սկսում ես դա բացատրել, մարդիկ արդեն սկսում են հասկանալ, որ կուսակցությունը դա քաղաքականության մաս է, բայց քաղաքականությունը վերաբերում է բոլորին, եթե դու չես ուզում կուսակցության տեսքով հանդես գալ, դու միևնույն է կարող ես իրավունք ունես կուսակցությունից, նույնիսկ այն կուսակցությունից, որին ձայն չես տվել կամ չես գնացել ընտրությունների, բայց դու իրավունք ունես այդ կուսակցությունից ինչ-որ բան պահանջել, որովհետև այդ կուսակցությունը հանրային ռեսուրսների մի մասն է վերցնում իր վրա, ինքը ուշադրություն է գրավում, չլինի ժամանակ է խլում, ընդհանրապես սա, այսպես ասեմ, եթե ինչ-որ մեկը դառնում է էլիտա կամ ինչ-որ մի խումբ դառնում է էլիտա, նշանակում է հասարակության ռեսուրսների ինչ-որ զգալի կտոր իրան վերցնում է, այդ ռեսուրսը միայն փողը չի, միայն նյութականը չի, դա կապերն են, դա ազդեցությունն է, հիմա եթե դու այդ ազդեցությունը վերցրել ես, եթե դու խաղաղ ժամանակներում վայելում ես ինչ-որ արտոնություններ, իմ, ձեր եւ այլ քաղաքացիների հաշվին, ապա այս իրավիճակում քո պարտականությունն է լինել, այսպես ասած, առաջնագծում, լինել մոբիլիզացնողի դերում, լինել համախմբողի դերում, այդ թվում եւ ռիսկի գնալով, չգիտեմ, ընդհուպ մինչեւ կյանքը վտանգելով, ես հիմա օրինակ մեր էլիտաների կողմից եմ անընդհատ զրույցներում, էլիտա ասելով նկատի չունեմ միայն ամենավերևը, հա, էլիտան, ասենք, չգիտեմ, գյուղական դպրոցի տնօրենն էլ է էլիտա լոկալ իր մակարդակով, կամ ինչ-որ մի ՀԿ կարող է իր այդ շրջանում, իր ազդեցության ոլորտում լինել էլիտա, բոլորի մոտ ինչ-որ դե այս ժողովուրդը են չի, դե պասիվ են, այս են, այն են, բայց
Ախր ժողովուրդը դառնում է ժողովուրդ հենց իր էլիտայով։ Եթե այդ էլիտան չկա, դա արդեն ըստ էության ուղղակի բնակչություն է թվակ։ Եթե հետաքրքիր է, շատ լավ մտքի բերեցիք։ Հետաքրքիր է, որ քաղաքական, հասարակական շատ շրջանակներ կարծում են, իրենք չպետք է ջանք գործադրեն, որպեսզի ժողովրդին ինչ-որ մտքի բերեն։ Իրենք կարծում են, որ այ եթե մի խոսք հիմա եթերից մենք ասցինք, բոլորը պետք է ընդունեն։ Այո, ընդ որում հարցը առաջանում, իսկ արդյոք այդ իրանց ասած խոսքը ճիշտ է, արդյոք այդ միտքը չարժի քննարկել։ Ընդհանրապես էլի նկատում եմ, որ նույն կուսակցությունները, քաղաքական ուժերը, հասարակական ինչ-որ շարժումները, երբ մի խումբ ձևավորվում, խմբից դուրս ոչ մեկի կարծիքը իրենց չի հետաքրքրում։ Ու երբ հետո տեսնում են ինչ-որ սոց հարցման արդյունք, ասում են, չէ, սա սուտ ասա, չի կարող այդպես լինի։ Ես ասում եմ վերջի 2-3 օրում շատ տարբեր մարդկանց հետ շփվելով, ընդ որում չի ասի իրենք ինձնից շատ հեռու են գաղափարապես, բայց անծանոթ մարդիկ են, ներկա չեն եղել վերջի տարիների, ասենք, մեր քննարկումների, իմ նեղ շրջանակի, հա, քննարկումներին, ու պարզա, որ ամեն մեկի մոտ ինչ-որ մի բան կա, որ ինձնից տարբերվում, ու ես էլ իրենց եմ ինչ-որ նոր բան տալիս։ Իդեպ շատ վատ դեր խաղաց այդ COVID-ի 2 տարին, այդ որ ահա որ կտրեց շփումները մարդկանց միջև, այդ նորմալ հանրային պրոցեսները խաթարեց եւ դա էլ բերեց երևի թե այդ առանձնանալուն, ամեն մեկի իր մութանկյունում նստի մենակով լացի եւ այլն, այդպիսի վիճակ ստեղծվեց։ Հիմա ազգային համակարգող մարմնի առաջին կետով մենք նշել էինք, որ գործառույթը դա համախմբումնու մոբիլիզացիան է հասարակության այն խնդիրները լուծելու, որոնք այսօր անմիջական վտանգ են ներկայացնում մեր գոյության համար բոլորիս։ Եվ այդ մոբիլիզացիան պետք է սկսվի ուղղակի անվստահության հաղթահարման ինչ-որ այնպես մինիմալ սկզբնական նախնական քայլերից։ Համարտանսեն, ես մի հետաքրքիր դրվագ հիշեցի, հիշում եք 2003 թվականի կարծեմ նախագահական ընտրություններն էին, որին մասնակցում են Ստեփան Դեմիրճյանը ֆավորիտ եւ Ռոբերտ Քոչարյանը, ադրբեջանցի լրագրող էր կարծեմ։ Ստեփան Դեմիրճյանին հարց է ուղում Ռոբերտ Քոչյանի մասին բացական տոնով։ Դեմիրճյանի արձագանքը հետեւյալն է, որ ես ձեզ թույլ չեմ տալիս իմ երկրի ղեկավարի մասին այդպես խոսել։ Հիմա գալով մեր իրականության այս ատելությանը, մենք հնարավոր ինչպես կհասնենք մի բանի, որ այո, ես օրինակ հանրապետական չեմ, բայց ես թույլ չեմ տա, ասենք, դրսից հանրապետականին ճնշել, քոչարյանականին ճնշել, կամ երբ կգանք այն դիտակցման, որ մենք բոլորս համակարգացիներ ենք, անկախ նրանից, ով ինչ քաղաքական պատկերացում ունի, իհարկե Փաշինյանի հանգամանքը հաշվառում չի դժվարա դա։ Ես այս քաղաքացիանը գալու, որովհետև մենք մի կողմից տեսնում ենք, որ կա քաղաքական խումբ, որը Հայաստանի դեմ է գործում, դա արդեն բոլոր կանոններից դուրս է։ Այս իրավիճակում ոնց գալ մի հատ հանգրվանի, որ մենք հասկանանք, որ այս մարդը, այո, հանրապետականը մեր կուսակցությունից չի, բայց ինքը մեր հանրապետականն է, մեր Հայաստանից է, մեր քաղաքացին է։ Այս մարդը, չգիտեմ, այմական է, բայց մեր այմականն է, մեր հայաստանցին է։ Շատ լավ հարց է ու շատ հնչեց այս օրերին, հա, բոլոր քննարկումներում։ Մի փոքր դրվակ պատմեմ, 2018 թվականի աշնանը դրսում մի հանդիպում էր, նաև այսինքն հայեր էին, ադրբեջանցիներ էին, ռուսներ էին, այդ շփման, հա, այդ ինչ-որ ծրագրերի շրջանակում ադրբեջանական կողմը ցենց հստակ իշխանական ուղղորդված, ինչպես միշտ է լինում այդպիսի դեպքերում, հա, ցենց այսպես ասած կագեբեշնիկներով իրենց եւ այլն քարոզիչներով այս տիպի խումբեր, բայց միանգամից սկսեցին, բա իսկ չեք կարծում, որ Փաշինյանը հողերը կհանձնի, բան, մենք հույսեր ունենք եւ այլն, ինչ որ այսպեսի սենս բան սկսվեց, ասի, չէ, այդպեսի հույս չունենակ, հա, ու ես այդ պահին օրինակ այնուամենայնիվ մտկովս չէր կարող անցնել այն, ինչ կատարվեց 2020-ին, նույնիսկ ոչ թե 2020-ին, այլ 2020-ի նոյեմբերից հետո, դա ինձ համար ավելի սենց ցուցի չէ, կարևոր է, հա, պատերազմը գուցե
պարտվեինք, բայց հաջորդ պրոցեսները ցույց տվեցին, որ դա զուտ պարտություն չէ, այո։ Ինչևէ, ասեցի չէ։ Ընդհանրապես, եթե հիշում եք, դեռ մինչև պատերազմ, ինչ որ Ալիևը սենց հայտարություններ էր անում, գցում էր հայկական դաշտ ինչ որ խայծեր, որպիսի այս կամ այն գործիչը դուրս գա հերքի, դրանով խփի մյուս գործիչին, այն մյուս գործիչը մյուսին եւ այլն։ Ցավոք այդ խայծը մի քանի անգամ աշխատեց, հա, գերան այդ խայծը։ Ես համարում եմ ամեն դեպքում սխալա, որ մեր ներքին հարցերը մենք կապենք դրսի ասած հայտարարությունների հետ։ Երբ օրինակ, հա, Վլադիմիր Պուտինն ասաց, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան չէ, ինչ որ մարդիկ ոգևորվեցին, ինչ որ մարդիկ ջղայնացան, իմ մոտեցումը հետևյալն է, իսկ կլինի մենք ինքներս որոշենք ինչի պետք է Պուտինը, հա, այդ բանը տա, կամ եթե ասենք, թե ասեր դավաճանը, մենք պետք է իր ասածով առաջնորդվենք, չէ, էլի տենց չի, մենք ինքներս պետք է հասկանանք ու գանք հիմնավորված կարծիքի, ոչ թե դրսից ասելով։ Առ այսօր էլ, երբ որ ադրբեջանցիները ինչ որ հայտարություն են անում, ես փորձում եմ մաքսիմում դա չհրապարակել, դրան չարձագանքել։ Երբ նույն Ալիևը սենց ինչ որ դեռահասի ոգևորությամբ ինչ որ ձեռեր թափտալի ու գորգռում էր, ինքնա հաստատվում էր, անկախին վերաբերմունքից, այո, ես դա անկալում եմ մեզ բոլորին ուղված բան, ու ես չեմ կարող դա ընդունել որպես ինչ-որ բանի հիմք, կամ կապ չունի ինչ ասում, ինքը եթե ճիշտ ասում, սխալ ասում, միական չի, ինքը չի ասում մեզ ինչ-որ լավություն անելու համար, նա դա ասում է Հայաստանին վնաստալու համար, իր ճշնամիներին վնաստալու համար։ Ինչևէ, շատ կարևոր է այդ ձեր նշածը, որպիսի նախ եւ առաջ, որպիսի անձերի վրա չսևեռվենք, ինչ որ սկզբունքներ առաջ քաշել, ինչ որ սկզբունքներ, որոնց շուրջ կարող ենք փորձել համաձայնություն կառուցել։ Գուցե մեկը չգա սեղանի մոտ նստի, այլ սեղանի մոտ նստի, բայց կոպիտ ասած այդ սեղանին նույն դրոշակն է դրած լինելու, կամ գուցե սեղանի տարբեր ծայրերում նստեն ու իրար չբարևեն, բայց մենք հիմա ունենք սկզբունք, մենք ուզում ենք այս հողում շարունակել ապրել, մենք ուզում ենք կարողանալ մեր գոյության իրավունքը մենք պաշտպանում ենք, թե չէ։ Հիմա մի հարց, մարդիկ, որոնք հատկապես դուք շեշտեցիք նոյեմբերից հետո արվածը, որը շատ ավելի ծանր հետևանքներ է ունեցել մեզ վրա, քան պատերազմի պարտությունը, դրանից հետո երբ որ Փաշինյանին ընտրել են, ո՞նց վերաբերվենք այդ մարդկանց։ Մենք կարող ենք այդ մարդ, ես բացական չեմ ուզում, հա, բան անենք, մենք կարող ենք այդ մարդկանցին, որ իրանք էլ մեր ԿՊԱ-կաններն են, մեր հայաստանցիներն, թե այնուամենայնիվ իրենց մեջ պետք է ինչ-որ բան փոխվի, որ դառնան մերը։ Հա, ես կտրուկ դեմ եմ, երբ ասում են, այ 600 քանի հազար մարդ էս ինչ են, այդ մարդիկ նույնը չեն, եկեք գնանք մարզերում մարդկանց հետ խոսենք, մեծամասնությունը խափված մարդիկ են, բացի խափվածից, նա ասում է, այս ճանապարհը այս 30 տարի ասֆալտ չի տեսել, հիմա բերում ասֆալտ են փռում, մեր գյուղի դպրոցը չի վերանորոգվել, հիմա վերանորոգվում է, ես չեմ ասում ամեն տեղի այդպես, գուցե ավելի կարևորա, գուցե չէ հաստատ ավելի կարևորա ոչ թե ասֆալտը փռել, այլ խրամատը փորել ու կահավորել, խրամատ իրենք չի, հա, որովհետև հետո այդ ճանապարհն էլ չի լինի, բայց այն մարդը, որ չի տեսնում, այդ մարդը տեսնում է, որ ինչ-որ բան տեղի է ունենում, 0%-ով գյուղատնտեսական վարկ է ստանում, հա, այդ մարդը ասում է, այն ժամանակ սենց էր, հիմա սենց է, ով պետք է այդ մարդու հետ աշխատի, այդ մարդուն բացատրի, որ եղբայր, հա, վարկը դու հիմա ստանում ես, վաղը քեզ էլ վարկը տել, դաշտը տել, ամեն ինչը խլելու են, բայց պետք է դա բացատրել,
Կան մարդիկ, որոնք զուտ շահադիտական նպատակներով են աշխատում իշխանությունների հետ։ Ու պետք է տարբերել նրանց, այո։ Պետք է տարբերել։ Իրանձնական շահի համար վաճառում պետությունը։ Կան մարդիկ, որոնք, ասենք, ելնելով ինչ-որ էլի անձնական, ասենք, ինչ-որ ազգակցական կապերից։ Այդ բոլոր խմբերը պետք է տարբերել եւ կպարզվի, որ այդ 600 քանիսի 1000 քան մարդու մեջ ասենք գուցե 300,000 ուրիշ բան նկատի ուներ, երբ ձայնը տալիս էր Նիկոլ Փաշինյանին։ Ավելին, ես խաբեության մթնոլորտում համատարած, օրինակ ինչ որ տեղեր կան, որտեղ մարդիկ համոզված են, որ Նիկոլ Փաշինյանը Նախիջևանը ազատագրել է, ասում են, հա լուրջ։ Ես գիտեմ, ինձ եկել էր հարցրել մարդիկ, որոնք հավատում են Փաշինյանին, իրենք վստահ են, որ Նախիջևանը մարտի 16-ին 2021-ի ազատագրվելու է, ոչ թե ազատագրվել, հետ է վերադարձվելու Հայաստան։ Ինչ որ այսպես բան է։ Հիմա այդ մարդը իր տրամաբանությամբ, այդ ֆանտաստիկ իրականության մեջ է, փուչիկի մեջ է, բայց իր այդ փուչիկի պատկերացումը ճիշտ է դատում։ Ում մեխնա, որ իրականությունը չի հասել այդ մարդուն։ Հա, առաջին հերթին ես էլի կրկնեմ, դա էլիտաների մեխնա, լավ չեն աշխատել։ Ինչի՞ է այդ մարդուց դժգոհում, եթե իր հետ չեք խոսել։ Եթե մարդուն գնում անվանում եք ժեղ, ինչպես եք այդ մարդուց ակնկալում ձայն ստանալ։ Կամ լավ, ԿՊԿ վերարկածներին էլ մի կողմ դնենք, իսկ այն 50%-ը, որ չեն գնացել ընտրություններին, կարող է պետք էր գորոզությունը մի կողմ դնել, այդ ինքնավստահությունը անհիմն մի կողմ դնել, գնալ խոսել այն մարդկանց հետ, որոնց հետ երբեք չէին խոսել։ Ընդ որում խոսել անկեղծ։ Մարդիկ շատ լավ զգում են այդ անկեղծությունը։ Շնորհակալ եմ, Պարոն Թանեսյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Եկեք մենք հաջողություն ենք մաղթում նաև հնարավորինս մասնակցել այս գաղափարին հրաշալի եւ կարծում ի վերջո պետք է հանրությունը գա կոնսենսուսի եւ միասին որոշեն, որ այսպես ուղղակի չարժե ապրել։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եի Կարեն Վարդանեսյանի հետ, տեսություն կհանդիպենք։